Այսօր հունվարի 25-ի գիշերն ու առավոտյան տեղացած առաձյունը կրկին որոշակի դժվարություններ ստեղծեց ճանապարհային երթևեկության համար։ Ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի աշխատակիցներին, որոնք սպասարկում են մարզերի տարածքը, հատկապես ծանր փորձություններ սպասում Արագածոտնի և Շիրակի մարզերում, կիրճերում, միջպետական ճանապարհների ոլորաններին։ Ձյունն առատեր նաև մայրաքաղաքում։ Առաջին սպայական գումարտակի աշխատակիցների օրը սկսվեց սովորականից ավելի շուտ։ Երևանի փողոցները դարձել էին մասնակի խցանումների պատճառ։ Երթևեկությունը դանդաղել էր, պարբերաբար գրանցվում էին թեթև, այսպես ասած, ապավթարներ։ Դժվարությունները կրկնապատիկ էին կամուրջների տակ, էստակադաներում, գլխավոր փողոցների խաչմերուկներում։ Աշխատանքի լավագույն գնահատականն այն է, որ ոչ մարզերում, ոչ մայրաքաղաքում լուրջ ու անդառնալի հետևանքներով միջադեպեր չարձանագրվեցին։ Մայրաքաղաքում ոստիկանության Երևանի կայազորի պարեկապահակետային ծառայության աշխատակիցները նույնպես ուժեղացված ծառայություն էին իրականացնում, օգնում ծերերին ու երեխաներին անցնել փողոցները, հաղթահարել Մայթի սառցապատ հատվածը։ Ճանապարհային ոստիկանությունը կրկին հորդորում է վարորդներին այս օրերին մեքենա վարել միայն անհրաժեշտության դեպքում, իսկ հետիոտներին լինել հատկապես ուշադիր ու զգոն, հիշել, որ սառցապատ ճանապարհներին մեքենայի արգելակման ուղին շատ ավելի երկար է, ուստի փողոցները պետք է հատել միայն դրա համար նախատեսված տեղերում, անձամբ համոզվելով, որ վտանգ չի սպառնում, և ընդհանրապես խստորեն պահպանել երթևեկության կանոնները։